Սև արենին խաղողի ամենաթանկ տեսակն է, մթերվում է 220 դրամով։ Այս բեռնատարները Աղավնաձորից մոտ 70 կիլոմետր են անցել, որ բերքը հանձնեն Պրոշյանի կոնյակի գործարան, ասում են գինը ձեռնտու է։ Շատ գոհ ենք, կազմակերպել է Պրոշյանը, շատ սիրուն մթերը մամեր խաղողը։ Ինձ որ լի շատ գոհ ենք, թողնի ժողովուրդն էլ բերեն մթերեն, հələ ես կուզեի մեր մոդելներ, որ տրանսպորտի Մի քանի օր առաջ Աղավնաձորում լուրեր էին տարածվել, որ այս տարվա բերքը չի մթերվելու։ Շուրջ 2000 տոննա խաղողը դեռ չհավաքած գյուղացին դիմել էր նախարարին։ Խնդիրը լուծվել է, թեև գործարանը մթերումն ավարտել էր, տնօրինությունը որոշել է բարձրորակումքից չհրաժարվել։ Նախատեսում են մինչև 400 տոննա ընդունել, ավելին էլ լինի, չեն մերժի։ Կարծում եմ մեր հետագա համագործակցության ընթացքում մեծ ծավալով կտեղափոխվենք Պրոշյանի կոնյակի գործարան և կհամագործակցենք իրար հետ։ Գյուղացին գործարանի հետ մթերման պայմանագիր է կնքում, տնօրենը չի բացառում նաև երկարաժամկետ համագործակցությունը։ Որպես պայմանագրի կողմ գյուղացիները կարողանան գործարանին ապահովել որակյալ հումք։ Մյուս տարիների ընթացքում իհարկե եթե գինը 220-ը մի քիչ բարձր է, եթե գինը իրանք կհարմարվեն, մեր գործարանը իրանց հետ կկնքի պայմանագիր և ամեն տարի անսահմանափակ քանակությամբ կարանք վերցնենք իրենց խաղողները։ Աղավնաձորցիներն ասում են, որքան էլ հեռու լինի գործարանը, պատրաստ են գնալ, միայն թե բերքն ընդունեն։ Հաջորդ տարի էլ են ճամփա ընկնելու դեպի այս գործարան։ Սպարտակ Գրիշյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։